Մարտի 13-ի գիշերը ժամը 5:30-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոն գողության վերաբերյալ ահազանգ ստացվեց։ Քաղաքացին հայտնում էր, որ Իսահակյան փողոցում տեղադրված իր ընկերությանը պատկանող սրճեփից գողացել են գումար ընդունող սարքն ու դրամատուփը մետաղադրամներով։ Ոստիկանության կենտրոնական բաժնից դեպքի վայր մեկնած հերթապահ օպերատիվ խումբը տուժողից հաղորդում վերցրեց։ Սրճեփ սարքի զննությամբ պարզվեց, որ տեխնիկական միջոցների գործադրմամբ են բացել պաշտպանիչ կաղապարը և գողացել սարքերն ու փողը։ Պաստի արդիվ նյութեր նախապատրաստվեցին։ Օրը դեռ նոր էր լուսանում, բայց կենտրոնականի քրեական հետախույզներն արդեն հասցրել էին պարզել գողությունը կատարած անձի ինքնությունը։ Օպերատիվ և ճշգրիտ աշխատանքի շնորհիվ ոստիկանները պարզեցին, որ սրճեփ սարքից գողությունը կատարել է Չարենց ավանցի 19-ամյա Մհեր Պետրոսյանը։ Դեպքի հաջորդ օրը մարտի 14-ին Մհեր Պետրոսյանը հայտնաբերվեց Չարենց ավանի Շահումյան փողոցում և գողությունը կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, քննությունը շարունակվում է։